Վեմ Զայնադարան Բարգելյուն կնդերներ Վեմ ռադիոկայանի ֆոնդից դzecենք ներկայացնում Զայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից Աշխարհայացք հաղորդման հյուրը ազգագրագետ բանահավակարուսիակ ծահակյանն է դժրույցներ այդ կվարի արաքս փողոսյանը beginarisek zer nakhnik mshatsi en yegerntz mazapurtsn yegel hasel shirak yerazgavor gyugh տնավովվել այնտեղ ձեր տատն ու պապը որոնց դուք ֆիդայներ եք համարում իրենց տեսակի մեջ շատ հետաքրքիր ժառանգություն են ձեզ փոխանցել ձեր հորն են փոխանցել ի վերջո գախտի ճանապարին նորից են զուգավորվում կորցրած լինելով իրենց բազմանթամ Գերդաստանը եւ 1919-ից ըմբրանը բաց երկընքի տակ դյանվրա ծնվում է ձեր հայրը հայ ավանդական մշակույթի մեծ մշակ շատեր սահակյանը եւ դուք ասում եք որ ազգի շարունակական գոյատևման զինվորագրյալ էր ձեր տատը Ահա այսպես է քեղ մուտքով լույս աշխարհ եկակ։ Այսպեսի հայր ունենալով եւ փոխանցելիությունը ապահովված էր հորից դուստեր։ 1965 թվականից բանահավաքչությամբ է զբաղված ծայսոր։ Սասնա ծրերի 118 նորահայտ պատումներ եք իհայտ ելել եւ գրառել։ Արդեն ահագին բան ասված է ձեր մասին։ Լավ, 1965-ից հավաքում եք, հավաքում եք, հավաքում եք ամبارում եք ինչքաիքան հավաքելու որ ինչեվ այսօր հավաքում եք որտեղ է կան բարում ո՞ր օրվա համար է կայտանբարացը պահում հերիքում են ամբարները համեցեք երবিս ծնվել էի բան հավաք չգիտեի մեր ճյուղը ձեր ասած երազգավուրս ճիշտ երկու քեսեր քեսը մուշից կхтаձներն են եւ մեկ ճյուղից արտան ճյուղից մղրագիտիա մյուս քեսը դիմացներ բաշշուրակյալեր կոչվում եւ բուն երազմավորսի սեվտուսով փարը եկեգեցին Թուրքիայի սահմանում էր այս քյուղի հետ մեզ եւ այս բաշշուրակյալցիները նայում էին իմ մանկության ամենօրյա զրուցներն էին ձերը դնում ջագատին նայメイン դիմացի բլուրին այնտեղ ես իմ հորտունն է այստեղ ես կարե մարածասել այնտაშտի վախեմ հավաքել ու մղկտուն Այսքան ջուր գիտի կանալ խոտով լցրած դրված արշակերտը։ Սա իճակտագիժն էր։ Հայρικը <Qosim> <Qosim> հարցնում է իր հորը՝ դուք Անդրանիկի հետ։ գնացի, Եվ Գուրիզ գնացիկ, եւ Բաթում կարող էին գնալ եւ շատ լավ տեղ էր։ Ինչու եկակ հենց այս։ Ամահիր Շիրակի դաշտան ժամանակ։ Ամահի ոչ մի այն բնակցամբ այլև անջրտի մենք բանջարնոցեր չեն կարողացել ունալ։ Մենք ղարի էինք ցանո Ինչո եկա քենչեստը Գևորգ պապը հայրը գիսասում է Եկան Ղախուրյանի ապա մոդիկեր Բան այդ հիճամբ է գածվեր পিডելնենք այս բլուր գլխվրենք Ալաշկերտի դաշտով երթանք մuş ամենուր սпасեցին վերադառնալ եւ չվերադարձան եւ այդ գյուղը եւ Շիրակը նաեւ ղարսեցիներ կային մի քանի գյուղից ղարսը բարձր հայքը կարս սпасեն որը ագի ուղակի... այս տեմարանը ինքն է կամ ժանրան է բանավոր շարահղցան բոլոր տեսակների բացի սասնաճարեր կամ ժանրեր տեսակներ երկային տեսակներն էլ կան հայրենը ամեն տեղ տարածված չէ անգամ পাড়երքը ամեն տեղ տարածված չէ շուշ পাড়ը որ পাড়երքով է եւ արցախը շուրջ բարձունի մենաբար զուգաբարեր ունեն եւ շատ շուժաններ չէ որ անգամ բար երկ ունեն հինց միայն բանավոր ժանգության բանաստան միջոցով գավառ առ գավառ կարող ես տարբերությունը ճանաչել իմանալ եք հատ ամենուր են պատմ մի շանրերը ամենուր բայց դառիք չէ որ պիսի մի գավառից միューズ գավառի հաշվին հիացթափվես կամ ողքեվորվես տարբերությունները ես որևէ խնդրում այ ժողովրդի Հա զան արագ ներկայացացան մեջ որևէ ընտրում առի չունեմ հիացածել տեղաշարժերը սոսկալի մեծ են զանգվածային տեղաշարժերը ինչու վանի շոջակայքը դառն դուրաբերանը մնաց ապացույց այդ լիցքը մարան լինելու երնե بەرան լիքը շատ չտեղաշարժվեց բարձր հaikնել այսինքն այդ տեղաշարժերն են, են պատճառը Այսինքն կորցրած հայրենիքի գինը սա է։ Ինչ ուներ բاهից թե ճամփենքին կորցրեց։ Այսօրված փորքը տեսեք, հայրեն անգամ կորցրած։ Այսինքն միշտ այդպես եղել եւ ոչինչ նոր բան այս արևի տակ։ Պատմական օրնաչապություն է սա, պատմությունն իր օրենքն ունի եւ կրկնվում է նաեւ։ Այս պիսով իմ հartsը ինչեւ այսօր ինչ էկ պեղում, պեղում, պեղում։ Ասպար էի մինչև այս տարիսք այսօր է ամեն տարի կոնսերվատորեայի ուսանողներին տանում են երկահավաք խմբերշև կան դեր կան 80-ն անց հատկապես կանայք ովքեր հիշում են իրենց ծնողներին եւ դրանք այն ցավառներն են ապարան մարտունի վարտենիս ովքեր նորից մուշից գախտածներն են որսորդական պատերազմի ժամանակ մեծ զանգվածային գախտեր եղան Եվ 100 կանի տարի է пахում է հաբարանը Մարտունին Վարդանիս։ Պահում է Բարբարն եպահում։ Շիրակն էլ է պահում այն ցյուղերը, որ բարբարախոս են։ Պասինի բարբար է պահում, կարսի բարբար է պահում, մշու բարբար է պահում։ Գյումրիի քեսը նույնն է։ Սա է քնծիրը։ Դե գնալիս եկայ ասում եք վերջին սերունդը այսօր որ դեռ պատմում է ինչ որ բաներ, հիշում է 80 տարեկան է։ Այսինքն դա ի՞նչ է նշանակում, որ փոխանցելությունն է վտանգված է, այդտեղ կանգի առնում դա թաթական, դաթարե առնում։ Այո։ Իսկ դա ինչ որ բան չի գուշում, այսինքն ժողովրդական բարոբանը, խոսքի հյուսվածքը, մտքի հյուսվածքը, կանգ է առնում այս ու հետ։ Գիտեք ինչ։ Բնահյուստը նաև ազգագրություն, որ ասում եք, այդ բանա որ ժառանգությունը երկրագործական, արեշտագործական, այդ ամբողջ ծവിത քերի աշխույթը հայաց մեջի սկսվում է։ Որքան ապածույց ծերեց, հասցրեց մինչև 20-րդ դարաշկից։ Ճիշտ այդքան 9-րդ դարը nés mtav իր ապածիցով քաղաքդություն քաղաքական մտաձեռության համակարգքը 5-րդ դարից ունենք պատմագրություն ունենք եւ այլն եւ այլ, այլ դա մտաձեռության այլ համակարգքը 20-րդ դարը բանավոր ավանդական աշխույցի վրայով անցավ դեպի իր առաքելություն։ Գրագիտություն, հետո էլ տեխնոլոգիական զարգացում, այսօր ավարտ 20-րդ դարը իր առաքելությունը մտան 21-րդ դար։ Սա հենց այնպես չէ։ Այսինքն երբ հայրս որ երկասած ինք էր, ինքը հիքիա էր պատմում, այև թե ճյուղում շատ եկած ասացներ էին եղել, մշեցի, նաև տեղացի առակախոսներ, ի՞նչ էր եմ զայնագրել մեր ճյուղում 60 հինգիցս կսած հայրս երբեք հատ էր պատմում արթեն ինգլեզվի գրականության ուսուցիչ էր արթեն այնպես չէր պատմում ինչպես իմը ինչ շեցի հովս քուրզոն արթեն ուրիշ էր գիտեր բանանշամ փոծած էր ամբողջ ներս բանանշուն էր բայց գրական մտածողության համակարգը արթեն ար, նրան շեղում էր տանում էր սուրգլյան միտքը հիշեցի որ ասում է գիրը Ես Սոկրատե որ բանավոր ըսխոսում ոչ թե որ գրել կարթալ չգիտի։ Եվ մեծագույնս ցիչներ միշտ են բանավոր խոսել։ Այսօր ամբողջ աշխարհում կան օջախներ, որ դեռ գիտելիքը բանավոր է փոխանցվում, եւ գրագիտության բացարիք, այսինքն հայտարարված անրաժցությունը չկա։ Մեզանուն альկերբ գնաց ընթացք հետաքրքիր օր հանդիպեցինք անկախության օրն է တကယ် հարուսյակ ամբողջ էպոսը որ եղել է ծեր ուսումնասիրության քննության առարկան ցայսօր այո դուք էպոսում բարձրացնում եք պետականության քննիրը տեսնում եք առանցքում որ էպոսով հայ ժողովուրդը պետականության հարցը բարձրացնում դիպլոցումներ տալիս այսօրվա մեր պետականությունը որքանով է հիշեցնում էպոսի թված մոդելին այո Եպոսն եvarcharsn, ես չեմ varcharsn pedagogician քնչիր եւ այնքան ակնհայտ տեսնելու համար մետք էլ պետք չէր եւ հաթոգի փոշակ այդ լինել էլ պետք չէր ես իմ տատից պիտի սկսեմ ուրական հազար անգամ օր մի ուսում եթե տատը իր սեփական տանիկներ երկու տղա հայրեվաններ էին ինք հացիկ ուներ գոտորվեցին եկան երկուսն ալ մինակ եւ երբ տատիս համոզել են ասել են դու կինես, կին ես ում կողքին պիտի գնաս պարկես դիշերը geverk գդղամարտ է գերտաղլուխը դენი միջորքարի առանձին տեղ կպարկի դու ողքին է սպարկելու եկեք կլինի ամուսնացեք տատիս շամազայնվել geverk-ի է մենք աղբեր են geverk-ի քինն ին քոյրներ հարեվան ենք մենք Եվ դա հայտ տարակություններ համարում իր կենսագրության մեջ մտած, որ ինքը ամուսնացել է իր ընկերուհու ամուսնու հետ այդ պիսիներ օր հասեր, բայց ինչ եղավ, ամուսնացավ, որը ծերունին դշանակվի։ Հիմա 얘 թե beraberած աշում են 200 տարի։ Աх, քուչուր Թուրքի, ախ դիապետչանտակ, մեր باپերը գործրեցին պետական շահկացումը եւ չգիտեն վեճում կարուցել։ Ներոցուն դուք չեք կարողանում կամ կարող չեք ամենում է 25 տարի պետություն կառուցել ինձ 600 տարվա ապապերին թուղեկանից չընտրեմ 1000 անգամ եմ ասել հայրենիք եւ պետություն ամենազգի իրավունքն է եւ ամենազգ պարտավոր է ամեն օր պայքարել սրա համար եւ չմոռանալ եւ ազատ ինքնիշխան պետությունը գոյ է իր երկրում ապրել գոյ է ամեն օր յա գոյ է իսկ եթե ինքը իրեն հակաճուցված մի տեսակի վրնատիրության մեջ էր ապրում 600 տարի թուրք սեջուկ տատար մոլ իրենագացված էր ուրեմն որքան ավելի ինքը պիտի գուրգուրար այդ պետության նմուշօրնակի վրա ամեն տան մեջ իմ նշած գավառներում մրոտտանիքի տակ այդ նմուշօրնակներ փայլեցում էր փայլեցում ամեն օր երaspում ուզում եք ասել որ գաղքի ճանապարհին զմրան բաց երկընքի տակ ձեր 14-ի ձեր հոր ծնունդով ձեր հայրն ու mãe պետական շօշում ազգի շօշնակական շօշում Պետականության հարցային լուսում։ Միայն, որտեւ Սասանսարերը խնդիր է դնում, չեղավ հզոր ժարանք, չի լինի պետություն։ Մսրամեջ Մելիք մեռավ, Անժարանք մեռավ։ Մսրա թագավորի քնիկ Իսմիլ Խանը միտքերավ սավի մոտ են դրի մի չեղավ ելնի իմազգին են դիրութին ենի։ Թե որ մենք Սասանցոնց մոտ են գրակ չառնինք, մենք դիմանանք շիվար։ ᱥᱟᱥᱱᱟᱢᱟ ᱦᱮᱨ ᱠᱟᱛᱨᱤ ᱪᱮᱥ ᱧᱮᱞᱧ ᱪᱟᱢᱯᱮᱝ ᱢᱚᱫᱢᱟᱦᱮᱨ ᱠᱟᱭᱢ ᱠᱚᱜᱣᱟᱭᱮᱱ ᱫᱤᱛᱨᱮᱢᱤ ᱜᱷᱱᱤ ᱫᱮᱞᱟᱣ ᱛᱩᱨ ᱪᱟᱢᱯᱮᱡ ᱢᱮᱨᱤᱱ ᱜᱟᱥᱠ ᱜᱩᱞᱩᱠᱷᱤᱢ ᱦᱮᱛ ᱢᱮᱜᱮᱱᱤᱥ ᱩᱨ ᱜᱚᱴᱤ ᱜᱞᱟᱪᱤᱠᱞᱮ ᱦᱮᱛ ᱩᱜᱟᱨᱠᱮᱥ ᱜᱚᱴᱤ ᱠᱟᱭᱥᱤᱱ ᱱᱟᱢᱩᱥᱥᱟᱱ ᱚᱨᱟᱪᱟᱨᱠᱮ ᱜᱱᱩᱪ ᱠᱚᱜᱢᱤᱥ ᱯᱞᱟᱪᱟᱠᱱᱮᱞ ᱡᱮᱛᱮ ᱪᱷᱤᱜᱟᱥ ᱦᱟ ᱠᱟᱯᱮ ᱜᱞᱠᱷᱤᱛ ᱢᱮᱨ ᱛᱩᱷᱛ ᱠᱟᱨᱛᱟᱥ ᱜᱱᱟᱪᱩᱨ ᱠᱟᱱ ᱜᱟ խորուձի սկեշիս ění քո անունը սիրի ění քո կդրճություն լսիրի ění գուզե քեզն է դղե մի ռնի զորեղ ուր քաղաք կարավարի մեզի դղա ժարանք չկա սասնաճրակ մհանցնի մսրաճրակ մվարիցի այսինքն հզոր ժարանքը հավասար է հզոր պետություն դուք հասկանում եք այսինքն սա էր դրաց դրա համար էին տղա ունենում Տիկին <ETS> <N> Արուսիակ, «Էպոս»-ում անվրեպ է նաև մի գաղափար ակնառու է։ Մենք տեսնում ենք, որ «Էպոս»-ի մեր բոլոր գլխավոր հերոսները իրենց ժողովրդի նոքիարն են, ցարայում են։ Մենք չենք տեսնում, որ իրենք գերակապ վիճակում են,ի ժողովուրդը իրենցից ցածր վիճակում է։ Նորից մոդելին գանկ պետականության։ Սա ինչ օգର୍ձ է «Էպոս»-ից փոխանցում։ Այսօրվա «Բերան առած» 24 ժամ հիշող, դեմոկրատիա եւ ժողովրդավարություն բարձր սկս։ Ջրապտերան ցնովանին ցնովան իմանաս Միգակով ծերտա Դավիթնի ելան քաղաք քախքով գնացին Հرشեվ Դավթին սասնու ջրակն է գուկա ուր որտեղ դիբրնի այս նույն քախքով ցնովանի բողոքում են այս ծուրք ինչ իստրիկարներած ու նապաստակ աղвес գел քառնի իրար գբերի գեղ կամ աննդատ արտատեր պարավի բերանով Փրይም կունեն գլամքեր գենք քուորզ եկե մտեի մարտի մեջ շախքը մքեր թլոր Դավիթ քուոր որս սասար գածովասար այսինքն արտատեր պառավ սասնցի մի արտատեր մեկ արտուններ ընդամենը ազատորեն Միակնիշ, «Մերի միակ ժառանգն էր Դավիթ, ո՞ր բեր մեծացեի»։ Ջրակ եկավ կբարսասունի։ «Մի՛ վույն, ոչինչ չես ներվում Դավթին։ Ժառաւուրդ ներ ու խոշտում իրեն»։ Իսկ այ ժողովթավալությունը, այսինքն ո՞ր գաղափարն է որ չի բերում այ ժողովուրդը եւ չի բերում իր հաստատագրված ինչ են նշանակում սահմանադրություն։ Ներքին օրենք գոյություն ունի, ներքին օրենք փոխանցվող Դրա ժառանգ որ սասնա ջրա կտրպնի Դիկինարսիա ասում եք ժողովուրդներն աշխարում երկու առակելություն ունեն՝ արարել եւ ավերել։ Մենք օրինակ արարման ժողովուրդ ենք։ Եթե արարումը մեր ձերքից վերծրիր գնում է ինքնավեր, մենք այսօր ինքնավերի մեջ ենք, որովհետեւ մենք ուրիշի չենք կարող ավերել, ո՞ստի ինքներս մեզենք ավերում։ Սրանք Ձեր մտքերն են։ Այդպես է համամարդկային օրենքի մակարդակը։ Տեսեք, ասում եք ժողովուրդներ աշխարում երկու առակելություն ունեն՝ արարել եւ ավերել։ Ի բն է հնարավոր է այդպես, եթե դուք Ձերիս խոսկեր մարտնե աստվածապատկեր, այլև ժողովուրդներն են աստվածապատկեր։ Այսինքն խզումը, խաթարումը որտեղ է եղել, երբ ժողովուրդները այդպես հarrestական բաժանման մեջ են հայտնվել։ Շատ ռացիոնալությունների։ Աստված իր պատկերի համիմաթ ստեղծեց մարդուն։ Մարդը ստեղծեց, աստվածը չստեղծեց, իսկ որ երկրորդ հազարամյากից Heinz Babilonas սուրեստանում, մինչև ունաստան մինչև Եգիպտոս իրենց աստվածներ հրճակում, կայսրերը վերա իրենց աստված հրճակեց եւ ավանդություն կապահպանվեց։ Աշում է բելը նեթե պարզեց երկինք ասած աստծուն վեր պիտի բերեմ ես եմ աստված։ Ելի կաթ արյուն կաթած։ Բելխնդած աստուն սpanntեց։ Այսինքն դուք գնացեք բարբար բար բորոնեք այս ժողովի մեջ בורևե թակավոր իրեն հրճակեց աստված այսինքն աստված առաքելությունը բոլոր ազգերին հավասար է տալիս ազգին դրուցան մասին է խոսքը Իրեն չընտրեց եւ չկարք է չրջակեց երկրի վրա աստված։ Ընթունեց այն օրենքը, որ երամեծերը պիտի ասեր, ինչպես վերևում է, այնպես ներքևում։ է. Այսինքն այդ հիերարխիկ սանդղակը երկնքում գերագույն աստված, միագ աստված, իսկ մեակ ворքին եւ այլն այդպես երկրի վրա պետք է լինի եւ ես Ամեն այժմիական ամեն այժմիակ ժամյա գաղափարը ասեմ էպոսի այնտեղ որտեղ չկա արդարություն չի կարող լինել ազատություն այսինքն արդարությունը անսահմանափակ գաղափար է ազատությունը սահմանափակված է արդարությամբ Բայց նորորյա մարդ հարթարությունը հիմնականում հասկանում է սոցիալական իմաստով, սոցիալական արդարություն, ինչքի հավասարություն կամ օրենքի առաջ արդար պարտավությունների ծառայություն, աստված իր բاطկերի համը ստեղծած մարդուն եւ դրվածացում գնան դրի։ Անհատի իր անձ, աշխманքանակի 7 միլիարդից ավելի այսու։ Բայց անհատը որ դիտացի իր ծնվելու առաքելությունը։ Ամեն Ամ շաբաթ իր առաքելության փե գալիս ի վերջ։ Գիտակցի եւ դա կար்கի իր ներքին օրենքը վստաչեմ որ նույնքան էակի։ Անհանդը շատ է, անհատականությունը չափազանց քիչ։ Եվ ահա, անհատը ընդրում է սոցիալական օրվա կարիքը։ Եվ հասնում է ոչ ինքնուրացության միլիարդ կդիզի թե օրվահացի հետվից գվազի նույնն է ինձ համար շատ է такտիկ իր մեծքել եք հայտնել որ ամեն գնով ապրել զգտողը արդեն մերացել ճորտ մի ասացված կո վասել ես ինչ ասում եմ ճորտից ասացով եմ ասում ասում եմ 1 կա 1000 արժե 1000 կա 1 չրժե հայտագործվեց գութան եւ հետո արդեն տրակտոր եւ այլ տեխնիկա տրակտորի եւ նորորյա տեխնիկայի հայտագործումը գութանի նկատմամբ քաղաքակրթական կորուստեր ինչեր նորից լույս դառնա մուշեր գալ չենի հոգին շատ մտերիմ են մի հոթվածը կյանքում չեմ ողանա ինքը գյուղանտեսական ինստիտուտ աբարտել գյուղտեսեր Միհոթվածը <gryller> գրել էր тракторը վażն է պատճառը որ արածան դաշտավայրը ամբողջը վերածվել է ջրմակ աղուտներ։ Գուտանի ժամանակ այո, կիսարնապատային է, է եղել արածան դաշտավայրը այսօր էկոլոգիական աղետ՝ միք այսօրվա մեջ արցանագրի։ Արցանագրի պատճառները դրանք արտեզյան ջրորների ջրերի պակասը չէ, դիգնարտնավից։ Հայ ժողովրդին չգիտես ինչու դարձավ զուգվաճարող աշխարհին։ Միղայաս Ուրեմն, միշտ է եղել եւ ինչպես են ջրել։ Այդ ուրախտուի կոչված ռոկման համակարգերը, ինչպես Դալմայի այգիներ, այդ նույն ռոկման համակարգերը արևելյան Հայաստանում պեղե, տեսեք, այդ ինչ համակարգեր է։ Այսինքն միշտ են ստեղծել ռոկելեն եւ գութանով են վարել, իսկ գութանած օրնաց։ Ինչ է գութաներքի եւ հոտաղի երկած Լուսով լուսացավ բարին շատացավորնալի աստված։ Էս զրույցն եթա ցարել աստծու հետ։ Եվ ամեն աղետ հողնել գդառնա աղուտ եւ մարտահոգին էլ գդառնա անապատ։ Սրա մասին է խոսքը։ Ես այսօր եմ ապրում։ Ես չեմ կարող այսօրից հրաժարվել։ Աստված այս է կամեցել։ Շատ ուրախ եմ, շատ եդակի ժամանակներում եմ ապրում, որտեղ մարդը անհազարամյակներ է գիտեմ։ Ես իմ ապրած ժամանակից չեմ կարող հրաժարվել։ Բայց չի ասում այն խոսքը եւ հայ ժողովուրդը մի բառ է մոռացել։ Ուհանամք Կո ու տնեն աստված իմ տատը, մեր հարևան մեծերը մի բում ջուր խմեին, ֆարքիմ կտնեն աստված ասում էին։ Այսօր ժողովրդի ինչ դուր համամարտքային ղերհզորների ժողովուրդը մանավանդ սպարոգ է քասում։ Ուրաթող ես ասեմ, որևէ մեկը ասում է, գոհանանք ու տնեն աստված բարգեզ աստված, ինչ որ տալիս է։ Եթե գոհանա, սոցիալական օրվա, հասի խնդիր մեջտեղից գվերանա։ Հետաքրի մեդիտարկում եկան ու տանած mass-ով եւ ասում ենք, որ եթե ընտանիքի տղամարդը կողնակի եկամուտ կաշառք է տուն բերում, այդտեղ կա նաեւ իրենց մեгаվռության բաժինն ունեն, ինչպես հասկանալ։ Ներողություն, նորից իմ ասածվածքով։ Այժմ դաս մեր բերնով ուզեմ ինչով ու տեմ։ Եթե դու վերանով պահանջում ես որոշակի գումար եւ անում ես կաշառք է համաշխարհային կոռուպցիան էլ քեզ مخիտարանք է քարկել ի ժողոված մեջ վերնով ուզեմ ինչով ուտեմ գրեք այդ 4 բառը կբծրեք ամենակարևոր տեղերում որտեղ կաշառակերության բուն է եւ կաշառակերության բունի ամենատարճական քարտուղարուին ղորձարարուին գնում ես մի թղեկանքես ուզում 1000 դրամ եմ ուզում չի դալիս թղեկանկը ճայլ աղճիկ է այսինքն ça ինց համեր աշխարհավերի հայ ժողովի բարակայի մար որաբեր։ Դուք ինչ կներեք։ Ինչ հիմա մետրոյով գալիս եմ։ Գնացքում արդեն խոշում են քանի ժույգ, անգլիերեն են խոշում։ Այսինքն շուրջ են։ Հանրապետության հրապարակում կանգնեց գնացքը չի կարող անցրցալ։ Կանայք եւ աղջիկներ չեն թողնում դուրս գանք։ Լցվում են վագոն։ Սա ինչի նշանակում։ Սա հաճի խնդիր է, սոցիալական խնդիր է, այս Անքիրտ վարկագիծը սպասի կողք կանգնի դուրս գան լեցուն է գնացքները եւ ի՞նչ մտածեի այս օտարը նրա համար անկախության օրը նշել է նրան բուլվարին եթե քիչ չի չէլ հարցնեի դի՞նչ էք նշում այդ ինչ տոն է բայց ամիջապես կարծանագրի որ չի թողնում ինքը դուրս գա կինը չի թողնում ինքը դուրս գա ըհա ի՞նչ է հաճի խնդիր է հաճի երթեր չէ գինորսիակ ամբողջ բանահյուսական այդ հարստությունը որ բերնեբերան փոխանցվեց ժողովուրդը չդրեց ու չորոշեց որ արի մի բան հնարեմ ու երկեմ ինքը վարերանում երկը ծնվում էր ինքը գյուղում հողի վրա կամ տան այս գործներանում երկը ինքնաբերաբար ծնվում էր տեքստը ինքնաբերաբար գալիս էր այսինքն դա նպատակ չէր իր համար իր առաջ դրված դա արցունք էր այսօր մարդը շատ է հրացել իր այդ բնական կենցաղավարությունից նիստուկացից եւ բանական է որ այսօր չի ծնվում բանահյուսական այդ արտադրանքը Եվ հետաគտքերը որ արհեստական լույսուններ╚ կարծես թե առաջարկվում են դրվում են սեղանին օրինակ չգիտեմ որքանով է արհեստական որքանով է բնական եւ տեսակի շարունակման հարցի լույսում օրինակ մեշատ իրելի ազգագրագետիկին լուսիկ ագուլեցին երբ ազգային տարազով ամբողջ իր կյանքը ներկայանում է եւ փողոցում եւ տանը այսինքն դա վորտեգրել է որպես նախնիների իրեն փոխանցած կենսաձևի կենսակերպի դրսևորման շարունակություն Դուք այդ հարցը ձեր մեջ ոնց է գլուձը։ <կլությու> Ներողություն։ Ագուլիցի խնդիրը ագուլիցունն է։ Ես հակնում եմ տաբատ այսօրվա կյանքում ովևէ ծեվով փողոցում քայլել, տրանսպորտ բացանալ չի կարծում տարազով հարմար է։ Տարազի իմ ներշումը։ Մարտունի իմ մի ամբողջ աշխարհ կա եւ բեմ կա։ Եվ ես չեմ ուզում որ մարտը իր ներսի բեմը դուրս hani եւ խաղա։ Այդ դրսի բեմում խաղացողների քանակն էսոսկալի շատացել։ Խաղում են մեծ հարուստ, խաղում են մեծագիտակ, խաղում են դրության տեր, խաղում են հրամայող, հրահանգող, խաղում են բարեկեցիկ կյանքով ապրող, խաղ էսա։ Դա դրսի բեմի խաղ է, ես ներսի բեմի մարտեմ։ Եվ ահա իմ ժողովուրդը, որ երկում եր, եր է, քդիտակ ինքիշ համար, որևէ գործանելիս, քնաստեղնել հայրիկիս երկում է։ եր? Ուրեմն, ի՞նչն երկին բեմում է ինքը։ Եվ այսօր իմ ժողովրդին ամբողջ աշխարհով մեք այսօր մարդը դաթարից երկել եւ ինքը բարել ինքը տոնանել։ Հավակում են դալիչներում դրա անհասանելի տոմսագի գին, որ ես չեմ կարողանում գնել։ 4 հոգի երկում բարում է 4000 լուրն ըստացե։ Սա բռնություն է մարդու գլխին։ Սա հենց Աշատ ուչան՝ ի լավունքի առաջին բռնացումն է մարտանադի վրա։ Ինչ գայլերս չի երկում։ Եվ երբ որևէ մեկին ես գյուղում կամ ընկերական միջավայրում գիտեն լավ ճայն ունի, ասում են, «Ապեր մի երկի մի հատ», ասում է, «Այ մարդու ես երկի չեմ»։ Իսկ երկիչ Երքող ես ցայն այդ velkes աստված այսինքն քնած տերնը կարելի է երկել ի վերջո իր համար իր բեմում իր ներսի բեմում ներսի եւ դրսի բեմերի սուսկալի դերապոխություն եւ Երցում կա։ Ասում եք մշակույտնի չելես ծաղմունք ժամանցի մակարդակի եւ սա բարձ ապացույց է որ մարդ բնություն դիեզեր կապի մեջ վթար կա։ Տվեք ժողովրդին իր մշակույթը եւ կապը, կապը կվերականգնվի։ Այսօր բարձ անկեղծ եւ անմիջական չէ մարդ բնություն դիեզեր կապը։ Միջնորդավորված է հարկavor եւ ոչ հարկavor գիտելիկով, որ ավելի շուտ տեղեկատվություն է եւ ոչ գիտելիկ։ Հարցը կրթական է ըստեյցիան, կրթական հարց եք բարձրացնում։ Ես կրթության մեջ միշտ եմ ըղել, մեջ տեղում եմ ըղել չկա թե՞ փյուրկում իսկ ամենադարբերս փյուրկը որ ես չեմ մտել օդարախոս երեխաներն եմ Հայաստանում հիմա էլ դիլիջանի կենտրոնական դպրոցում դասավանդում եմ առաջինից 10-րդ դասարան Որևէ մեկը երեխա ինչը հարցրեց դու ինչ շշ ես ասում եմ ականջիկ գիրք է զուզենակ ականջիկ գրքով սովորենք միջև 10-րդ դասարան եւ պատմեմ ամեն ինչ որ բնութونه Զարգ դերև մուսական կենտանական անկատ աշխարհ բոլորը նկատված արժանագրված է եւ նկատի ունեցեք այս քաղաքանակի դությունը ամենաս խալ պատկերացումն ունի այս խնդրում Ասում եմ, այ լաբանություն է, առագ ավանդույթներ գենտաններ կենթաների մասին, ինչ այ լաբանություն արևիդ մեռնեմ։ Ինչու այ լաբանեց։ Տորնտոյում 4-րդ դասարանում հարցնում եմ, գսիրեք կենթաներու մասին բանություններ, այո, շատ օրյարդ։ Ասում եմ, ինձ շատ հետաքրքրի, ինչու կենթաների մասին այդ շափ-շափ բանությունորինված է եւ ի՞նչ ասի մի փոքրիկ տղա, մեծերը ցավորեն երեխաներից։ Եվ այդ տղաս ասում է գենտանները միլիոն տեսակ են մարդը չորս տեսակի միայն եւ շատ ավելի հետագրքի են գենտանները իրենց փազում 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 տեսակներով ես տասակիր կեմ գրել այս մասին մտkówս չի անցել որ գրեմ ինչու շատ են եւ այլապես անցյունը ինչու աղվեսը խորամանկ է ախ խորամանկ մարդ ունենք մարդուն նկատյունի ոչ բնությունն եմ ես բնությունն եմ սա է կարկախոսը դռվաճ է հայ ժողովն ասում է ասումն խոշոխ այսինքն եւ աննասուն ճխոսոխ ճխոսքան հարսը ընդանեկում այդպես էր ընդունված օրենքեր ճայլ հարսի ճխոսքաներ ասում էր ղիղ ճանասուն այսօր բան չի գերեր հարսին էլ էր ասում այսօր աննասունը դարrellա վիրավորական Այսինքն ինչ է սա։ Ինչ փիլիսոփայություն է ձեր արևին մեռնեմ, չկա լաբանցություն։ Բնությունն ես եմ, ես բնությունն եմ, ես տեր եմ, մանուշակեմ ուրենին դրա համար մի ժամանակ աղջիկ է։ Տիկին հարուսյակ, ինչու հարցրեցի դուք կրթական հարցեք բարձրացնում, որովհետև երբ խոսում ենք ընդհանրապես հայրերի ժառանգությունից, հայրերից, ворքերին անցած մշակութային ժառանգությունից, այն շերտերը, որոնք փոխանցվել են մեզ, դրանք կրթական ծրագիր, դիպրոցական։ Դες չեն փոխանցվել։ Այո, այսինքն խզում Հազարամյակների պատմածից ոչինչ չի փոխանցվել, բանալի շուն առարկա, քրթական համակարգում չկա։ Ինչու չի փոխանցվել, միտումով է արվել, ճիշտ խորհրդատուն չի եղել այդ պաշկարքից։ Գրավոր համակարգերը կարկեց, գրտական համակարգի հիմքը գրավոր։ Ես ասում եմ գրականությունը կա, բանացուն ինչու չկա։ Նախորդել է բոլոր ժառանգությունների ինֆիլիսոպավիցան ամեն ինչ ինեն նախորդել։ Հանելուկը հենց նույն մաթեմատիկան է։ Օղակի բարերով, tactun ու մի առարկա հաննարում է լուսման, առաջարկում է Թվերը շատ ավելի ուշ են առաջեկել քան բառը ինքը ինչու՞ չկա դպրոցական համագարկում Թումանյանի Ղազարոս Շահայանի Կոմիտասի Սրվանցյանից ស្ցաց երազանքներ որ դա պիտի մտնի քրթական համագարկ Ձեզ նայելով մենք ձեր հորը տեսնում ենք եթե չենք ճանաչել բնականաբար չենք ճանաչել անզամփ հասկանալի պատճառներով բայց դեզ նայելով մենք տեսնում ենք ձեր հորը դուք արտացոլում եք նրան այն նրաներքին պատկերը մի տեղ ասում եք եթե մարդը աճկունքով նման է իր ծնողին ուրեմն իր ծնողի այդ նայելու ձևն է վերցրել բնականաբար միայնպես բանական Այո, գիտեիք չէ։ Ա, Ասում եք, որ տարբեր լեսարաններ մտնում եք դուրս եք գալիս եւ բազմաթիվ յերիտասարտների հետ աշխատել եք եւ ունեք ձեր պատուղները երեխաների մարդկանց տեսքով յերիտասարտների։ Ինչ հետա քրքիր է այդ ձեր երեխաները, ձեր պատուղները, ձեր որդին, որպես գլխավոր ժառանգ պատուղ։ Ինչ են վերցրել ձեզնից։ Գոհ եք արդյոք դավի մասնագիտության հետ վից։ Դա պարտադիր չէ, ըստեյությամ։ Օ Դանը կարծեմ ես հատուկ չեմ զրուցում Դանը որովհետև դրշում ենք ան M0-ը ես իմ երեխաների հետ չեմ զրուցել երբևէ դա չեմ արել արտասանել չեմ տվել Ողի ծերկը բռնել եմ 3-ին, այլ 7-ամյա իրաշտական դպրոց եմ տարել Սեդնավայի, որտեղ իսկ ժուական ցակումովի իներարություն չեմ ունեցել կարոտկար մեջից։ Անգլերական թեքումով դպրոց եմ տարել, որտեղ ես ուրիշ ու տարել եզուղում, իմ ռուսերենն አልխիս pakasավոր չեմ ունեցել հնարավորություն։ Այնինչ ես չեմ ունեցել տշեք ես ժամանակի հետ եմ, թող իմ երեխաները ունենան, ես դրապակաս ունեմ։ Այո, դարձան երեկն էլ շատ լավ մասնագետներ, ովը մեկ բանագետ բնավակ չդարձավ, բայց Կարծեմ թե ներքին զրույց էլ գոյություն ունի։ Իրենք ի վերջո այսօր կարող է այսօրվա մեր զրույցը ռադիոյով, եթե ուրախadir լինեն, չեմ ասել ուրեմն գնում։ Կլսեն հեռուստացույցով դնում են համացանց, ինֆոլուրտ դասախոսություններ եւ նրանք իզնից հեռու են անցել։ Տարբեր մասնագիտության տեր մարդկանց եմ տաղավարում հյուրընկալում եւ զրուց ունենում եւ հետաքրքիր մի բան եմ նկատել միտում Կախված նրանից տվյալ մարդը ինչ մասնագիտության տեր է օրինակ եթե հյուրընկալել եմ արվեստագետի եւ եթե ես իրեն հարցնում եմ ինչպես է աստված պատկերանում ձեզ Հետագդքերը որ դա Արվեստագետի նկարած Աստված է դառնում, այնինչ որ ինքը ներկայացնում է, դառնում է նկար իր շում ու միղածած թվացի։ Նույն հարցը ես եմ տալիս։ Այդ ոք ամբողջ ժողովրդական բանահյուսվածքի հրաշալի գիտակն է եւ ներծծված է եղել այդ ամենով՝ բարի լույսի իմացնել, գիտեք, խորագույնս եւ բոլոր-բոլոր օրնանքները այդ ամենը շաղախված են այդ գիտելիքով Աստծային դիեզերական եւ ընդհանրապես հաճախ ենք մենք այդ բառերն օգտագործում։ Ամեն ինչի հիմքում դնում ենք Աստվածային տեսերական։ Իկ ուզեմ իմանալ, Աստված ինչպես է ձեզ մոտ կեր բան ում։ Եթե մարդը βαխենա շատ հաջող օգտագործել Աստված բառը, Աստվածայինը, չէ որ մոդայիկ բառեր են մեջ տեղ ընդնում։ Եվ նաև հարց են տալիս, եթե կանգնեն Աստծո առաջ, ինչ կասեք։ Ես ասելու խնդիր չունեմ։ Աստված ամեն բան գիտի, միայն եթե արժան լինեմ Աստծո առաջ կանգնելու։ Եվ եթե Աստված արժան է դەسել Որ իններսում լինի այդ Աստվածը։ Ժողովուրդն է ասում, որ ամեն մարտու մեջ Աստված կա, պետք է ուղագի հայտնagorցել այդ աստծուն։ Ին ժողովուրդն ասում է՝ դու իգնից քո Աստված։ Քո Աստված է ասում։ Ամեն մարտի ራስվածն ունի։ Աստվածը մի ուրանա ասում է վախեցնում երթման ժամանակ։ Այսինքն ինչ, ամեն մարտու մեջ Աստված կա նստած։ Ասում է քո Աստված խրոսկինա քո գլխում։ Ա, ասում եմ, ᱡորդուձ այդ պատիերցումը բերել է, այդ գիտելիքը բերել է, որ իշ ներսում աստված կա։ Եթե ես արժանի լինեմ, որ աստված կամեցել է, որ ես իմ ներսի աստծուն ճանաչեմ։ Եթե արժանի եմ եղել, ես որքան հնարավոր է քիչ պետք է տամ նրա անունը։ Որքան հնարավոր է միայն մեկ բան եմ ասում հազար ֆարք հազար ֆարք ամեն ամեն հայլապողի կարող եմ ասել հազար ֆարք 118 պատումներ եք հավաքել եւ ավարտին կuzեմ հենց ձեր պատումը տեսնել փոքրիկ մի պատարիկով դուք ինչպես եք դա պատում ինչպես եք ձեր մեջ սասնա ծռերը կերպավորվում երկի տեսքով եւ բանի տեսքով ոչ ես կպատում ի՞նչ կա տարվեց դիլիջանի 3 տարի առաջ 3-րդ դասան Լույսի մասին էի խոսում բարի լույս ու ASCII-uzmek, ասացի Դավթից լույսի մասին մի բան պատմեմ։ Այս պուշիկներին վրանստած, շուտպես բոլորած, ուզում են ամեն մարդ իր ար հետ պայմանավորվում են որ դասին ով նստի հարուսակ տտիկի կողքը։ Եվ ահա այդ օրը կողքը նստած մի փոքրամարմին փոքրիկ տղա, Աննա Ռաֆիկ։ Եվ ահա, պատմում եմ այն հատվածը, որ Դավիթ մտավ շահքամ 3-րդ ուղղաց, արտավիրեց, արտատեր պառավսով գրողում հաուտիսք, որս եկեմ թեին, արդ քու հեր ворսասար ուներ, գնա քու որ ворսասար ворսենե։ Ուրենան է իմ հոր ворսասար ծովասարնի, գնա քու հողփորփողմատ բռնի քզիկտանի ծովասար։ Գնաց հողփերսած, շատ հերունի, Դավիթ, ծուր չկռնայրդա քշալգիմ կտանիմ գնացին ծովասար 기շերեր մտ թվից վրեն բարգան քնան ծովասար երեխաներին պատում են բեռնաթափած վարբարոս հողբեր քնավ 닼թի քուն չտարավ հողբեր 닼թի անթարուպես դրեց գլխուտակ ցենովանը գիտեր 기շերվակեսին Դավիթի եթե հանգարճ արթնանա ինչ է տեշնելու եւ եթե Դավիթը արթնանար ու գնար դեպի այն կողմ ինչ որ տեսած ինքը վեր կենալ չթողնի 닼թին այս բոլոր արկելքները նրա համար է որ Դավիթը դեռ փոքր է պատրաստ Չէ, պատրաստ չէր ուրտեղը բռնելու։ Եվ ասում են Իհովան վախկոտ է, հարգավահքից, գշրից տվից, գոզբատնին միքասի այդ բիբաներ սպասում էին վերելքի։ Որ Դավիթը մեծանա։ Եվ ահա Հովանքը նա Դավիթի քունջ տարավ, 기շրվակեսին տեսավ հերունտի կանաջ կարմիր լույս, սոնֆեսերն գուցի չեք եք դի։ Ելա ֆուշի կորպորկլուխ վերցեց դրեց գետին, անթարուպես անեց գնաց տบาลուս։ Գնաց տեսավ այդ լուսից գալի մի çap տեղ լուսավոր եղեցիրեք։ Ձեր բարձեց փոցի վրա, ձեր չրիչավ փող թալեց փոցի վրա, փող փոց չնցավ։ Դավթի ջանսըսսը պատ, առաջին անգամ ինքը հաղորդակցվում էր այդ թոմական գախտնի գիտելիքին, որ պաում էին տերիտորիոսը հորող բայրը իրենից գախնի։ Դարձավ եկավ Ողբեր դեր քնուկ։ Կاينա ողբոր գլխավերևլած։ Արցուն կաթած ողբոր երեսին ողբեր թռավիլավ։ Դավիթ լա, ինչ եղերի։ Սա ողբեր, ընի ինչ լուսի։ شاف հովիվ ներկragենած ճաշեքեփինկուտին չե ողբերսած ես գնաց երիմ են լուս տեսերիմ նետան հով գիծ քաշերին բոլոր եգերիմ ձեր բայրիմ իմ ձեր ճիրից է հողտալերին ոչ չնցե ինչ լուս է րաֆիկս կողքից ասում է հորհոքին տեսավ ավշած չեք ասի արևուդ մեռնեմ Դուինչի մածար որ տեսավ, որ հոգին տեսավ, ասաց՝ չգիտեմ գլուխը դրեց ցնկանս։ Այս սայեցակումն է բանությունը, որ ասում եմ վերադարձրեք։ Զարգերակա, երեխու մեջ կա, այդ արյան բաղադրությունը դուք ինչ գիտեք լաբորատորիայի քննության նյութ գիտեք։ Վերադարձրեք, սա զարգերակա մածս դնում եմ առաջին դասացի երեխայի զարգերակին թռնում է ինքը։ Տիկին Արուսիակ Ձեր բոլոր հարցազրույցները, որոնց ես ներկայ եմ եղել կամ հետևել եմ արցանս կամ հերոստատեսությամբ, դրանք շատ նման են, են եղել մենախոսություն, լրագրողի հարցակողքից հնչել է եւ դա նույնիսկ չի ընդհատել Ձեր մենախոսությունը եւ հարցերուն կնդիրներ աշխարհայաց կապورցման տաղավարում հերթական մենախոսություն ունեցավ բանագետ բանահավակ Արուսիակ Սահակյանը եւ նրան չկարողացավ ողակի հարցերով ընդմիջել, բայց նրա հետ փորձեց զրուցել եւ վայելել այդ զրույցը Արաք Սողոսյանը։ Ձեր ուտ մենախոսություն ինչի հազարամյակները չեն լրում այս աղմուկի մեջ լսեք խնդրեմ բոլոր հազարամյակների ձայնը դավայելքե Շնորհակալ եմ Հարգելի ու քնդիրներ Վեմ ռադիոկայանի ֆոնդից դեզ ներկայացրինք ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից հեղինակ Արաքս Բողոսյան